Մոսկվայում վերսկսել են բողոքի ակցիաները, 100 հազարավոր ցուցարարները պահանջում են թույլ տալ ընդդիմադիր թեկնածուներին մասնակցել Մոսկվայի քաղաքային դումայի սեպտեմբերի 8-ին կայանալիք ընտրությանը։ Ցուցարարների մեծ մասը հավաքվել էր Սախարովի հրապարակում։ Դա արդեն այս մասշտաբի 3-րդ հանրահավաքն է։ Ցույցեր են մի քանի այլ քաղաքներում եւ Մոսկվայի այլ հրապարակներում։ Սանկտ Պետերբուրգում կան տասնյակ ձերբակալվածներ, նրանց թվում են լրագրողներ։ Նովայ գազետան հայտնել է, որ ակցիայի ժամանակ ձերբակալվել է թերթի լրագրող Լիլիթ Սարգսյանը։ Մոսկվայի Սախարովի հրապարակում անցկացվող ցույցը ի տարբերություն նախորդ երկուսի արտոնված է։ Ընդդիմադիր թեկնածու Լյուբով Սոբոլը Բերմանն էր ենթարկվել այսօր նախքան հանրահավաքների մեկնարկը։ Նա ընդդիմադիր հայտնի գործիչ Ալեքսեյ Նավալնու աջակիցն է։ Գիտայգորոդ մետրոյի կայարանից դեպի հրապարակ մետրոյի ելքը փակված է։ Փակ են նաև նախագահի նստավայր տանող գետնանցումները։ Սոնա Աղբալյան, Լուրեր։